չհասցրեց հարվածել ու խախտեց կանոնները։ Փյունիկը անընդհատ երկար փոխանցումներ է կատարում Դորոշկինի ուղղությամբ, սակայն վերջինս ինչ-որ արդյունքի չի հասնում։ Քոչարյան եւ գնդակը դարպասում է Հադրանիկ Քոչարյան, գերազանց արված։ Մենք այս խաղի ընթացքում շատ խոսեցինք այս ֆուտբոլիստի մասին, ընդամենը վարկյաններ առաջ խոսում ենք, որ այս խաղացողը իսկական թիմային ֆուտբոլիստ է եւ մեծ աշխատանք է կատարում ոչ միայն մրցակցի տուգանային հրապարակում, այլև դրա սահմաններից դուրս։ Եվ հիմա ցույց է տալիս, որ նաև գոլահար հարձակվող է, գերազանց արված կատարեց, փայլ ուներ եւ